Աջարաբեթում սեպտեմբերին իսկական շահումների բում է։ 2 նորակառույց բնակարան ու 4 գժական մեքենա, իսկ օրական 1 միլիոնն արդեն հաշվի տա։ Մնումը ակտիվացնես, արի Աջարաբեթ ու օրը մի անգամ բախտդ փորձի անվճար։ Աջարաբեթ.am, միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ, եթերում 24-ի հարցազրույցն է։ Տաղավարում զրուցելու եմ Հայազգային կոնգրես կուսակցության փոխնախագահ Հարամ Մանուկյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մանուկյան, շնորհակալ եմ ձեզ մոտ գալու համար։ Խորհրդանշական օր եք մեզ մոտ, այսօր սեպտեմբերի 23-ն է։ Պարոն Մանուկյան, 91 թվականը ինչպես է ձեզ մոտ ասոցիացվում, ինչ եք հիշում այս թվականը, այսօրն ու այս ամիսը, երբ որ դրա մասին խոսում եք, երբ որ դա հիշում եք։ Նախ բացատրեմ ձեր ասած ինչու խորհրդանշական, որովհետև հանրաքվեից հետո սեպտեմբերի 21-ին, երբ կայացավ համահանրապետական հանրաքվե, հանրաքվեի արդյունքները պետք է ամփոփվեր, եւ հանրաքվեի կենտրոնական հանձնաժողովը Բաբկեն Արարքցյանի գլխավորությամբ 2 օր աշխատելուց հետո հրավիրվեց հատուկ նիստ, հարկակարգ հատուկ նիստ, դա սեպտեմբերի 23-ին էր, եւ սեպտեմբերի 23-ին ներկայացվեց հանրաքվեի արդյունքները, եւ հատուկ նիստում Գերագույն խորհրդի որոշումը Հայաստանի Հանրապետության անկախ հռչակելու համար ես կարդացել եմ հենց 23-ին, այսինքն այսօրն է անկախության հռչակելու օրը Հայաստանի։ Այդ առումով է խորհրդական, իսկ դա այնքանով էր լավ, պատմական, պատվաբեր, պարտավորեցնող, որ գիտեիր, որ պատմություն ես կերտում, եւ գիտեիր, որ հարյուրամյակների չիրականացված երազն ես իրականացնում, այդ առումով անշուշտ ոգևորիչ էր, պատմական էր, ոգեղեն էր, աննախադեպ էր, այս բառը արդեն փչացրել են Մարտա Ռիսկյանն օգտագործի, բայց իսկապես աննախադեպ էր, որովհետեւ 600 տարի մենք անկախություն չէինք ունեցել եւ հանրաքվեով եւ հանկարկնելի, որովհետեւ մեր պատմությունը չունի երկրորդ դեպքը, որ ժողովուրդն է հանրաքվեով քվեարկելու որոշել իր ճակատագիրը։ Այսինքն պատրաստ էր ժողովուրդը իր պետականության վերականգնումը տեսնելուն։ Պատրաստ էր, նրա մեջ գենետիկ կոդ կար, որ ինքը ուզում էր հանկարծություն, ինքը ճակատամարտեր տվել, պատրիազմներ էր գրել, արտագաղթ էր տեսել, եղերներ տեսել, պլյուս 6 ամիս մեր երկիրը պատրաստվում էր այդ հանրաքվեին։ Այդ գործին լծվել էր ամբողջ Գերագույն խորհուրդը, որովհետև բոլոր այնտեղ ժողովրդի կողմից ընտրված մարդիկ էին, սերուցքեր այնտեղ, բոլոր այդ նպատակին էին նպաստում, ծառայում, ամբողջ մտավորականությունը Հայաստանի, իրական մտավորականությունը, սիրելի մարդիկ, բարձր կանգնած մարդիկ եւ արդեն լուրջ կենսագրություն եւ լուրջ ժառանգություն թողած մարդիկ նպաստեցին հանրաքվեին այո ասելու գաղափարին։ 6 ամիս բոլոր քաղաքական ուժերը, բացառությամբ 2 քաղաքական ուժի, որոնք սովետականությունը ցանկանում էին տեսնել դեռ վերականգնված տեսքով, բոլոր մնացածները լծվել են այդ գործին, կաթողիկոսից սկսած Հրանտ Մաթեոսյան, Տիգրան Մասսուրյան, Հակոբ Հակոբյան, Հովհաննես Չեքիջյան, Խորեն Աբրամյան, Գովհար Գասպարյան, ինչքան լավ անուն գիտեք, ինչքան մեր մշակույթը ունի հզորներ, բոլորը հանրաքվեի այոյի կողմնակից էին, եւ դա էր պատճառը նաեւ, որ գնաց այս հանրաքվեն որպես այսպես հեղեղ, որպես բռնկում, որպես չգիտեմ փայլատակում, եւ ժողովուրդը քվեարկեց իսկապես ոգով, ոչ միայն ձեռքով, այդ ոգևորությունը կար ամենուրեք, եւ դա արարեց, ստեղծագործեց, դա պահեց երկիրը երկար ժամանակ։ Դրա հիման վրա է, որ ռեֆորմները, ցավագին դաժան ռեֆորմերը իրականացան։ Մենք կարողացանք ոչ միայն դեմոկրատական հասարակարգ ստեղծել, որում պատերազմի ժամանակ ստեղծել ժողովրդավարություն շատ դժվար է, այդ երկուսն միջ իրար հետ բան չեն։ Կարելի այսօրվա ու այն օրվա ժողովրդավարության միջև հիմա այդ հարցին պատասխանեմ, երկու խնդիր է լուծում, մեկ ժողովրդավարական Հայաստանի ստեղծումը, որը իսկապես շատ դժվար էր, չեղած տեղից էինք ստեղծում, ինչ կուսակցություններ չկար, ինչ ՀԿ-ներ, ինչ բանկեր, ինչ բանակ, եւ միուսը, որ շատ ավելի դժվար էր, կամ էլի նույնչափ դժվար էր, շուկայական տնտեսության անցումը, սեփականաշնորհումը, նոր բանկային վարկային համակարգի ստեղծումը, նոր ընդհանրապես հողի սեփականաշնորհում, նոր տնտեսական հարաբերություններ, այս ամենը շատ դժվար էր, սա դժվար էր այնքանով, որ սահմանը փակ էր,
ոչ Թուրքիայից հետո, ոչ Վրաստանից, ոչ Ադրբեջանից ապրանք չի ու չէր մտնում Հայաստան եւ դու պետք է անցնես շուկայական տնտեսության պատրաստ մեր մի կողմից եւ այդ ունիկալությունը դրա մեջ էր, որ 4 կողմից պրոբլեմ ու դու կարողանում ես այդ պրոբլեմների մեջից քո երկիրը ծաղկացնել, դարձնել ժողովրդավար եւ շուկայական հարաբերություններ։ Համեմատելու եզր չկա եւ չարժե համեմատել։ Ես չէի ուզի, որ այն դժվարությունները, որով մենք անցել ենք, այսօրվա իշխանությունները ունենան, ուժները չի պատի, տակից դուր չեն գա, բայց ոչ թե դրա համար։ Այդ դժվարությունները մենք հաղթարացինք, որովհետև այդ գենետիկ բաններ աշխատում, ժառանգական կոդներ աշխատում, պայքարի ոգիներ, մտավորականներն էին, Ղարաբաղ կոմիտե կար, Ղարաբաղ կոմիտեն ժողովրդի սիրելին ու վստահելին էր, Ղարաբաղ կոմիտեն ինչ ասեր ժողովրդը կգնար, որտեղ այնպեսի բարձր վստահություններ ձեռք բերել Ղարաբաղ կոմիտեն։ 2 տարի իրենք ազգ էին ղեկավարը։ Կար կոմունիստական կուսակցության ղեկավարություն, բայց ժողովուրդը լսում էր Ղարաբաղ կոմիտեին։ Դա վստահության բարձր լիմիտ է, բարձր գագաթ է, բարձր լեվել է, բարձր նշաձող է եւ դրանից հետո չի եղել այդպիսի նշանը։ Այդ իսկ առումով եւ դժվարությունների առումով համեմատելի չէ։ Եվ խնդրի ծավալի առումով խնդիրները այնքան բարդ դժվար էին, որ անհնար է բան անել։ Հետո ուրիշ խնդիր կա, այն ժամանակ մենք սովետական իմպերիայի դեմ էինք պայքարում։ Այսօրվա խնդիրները սեփական իշխանության թերությունները վերացնելուն են վերաբերում։ Այսինքն այսօրվա իմ քայլը Նիկոլ Փաշինյանի իշխանության խնդիրը, հեղափոխության խնդիրը, այսպես ասած, հին իշխանությունների ավգյանախորները մաքրելն է, այդ է իրանց խնդիրը, որով եկել են իշխանության, եւ դրա հիման վրա արդեն եղած բազայի վրա ստեղծել հայրենիքի խնդիրներ, լուծել հայրենիքի խնդիրներ, անվտանգության, տնտեսական, սոցիալական, արտաքին հարաբերությունների խնդիր։ Համեմատելու չի, եւ իրենք մեծապես սխալ են գործում, որ 18-ն են համարում պատմության սկիզբը, դա վիրավորական է այն շարժման համար, Ղարաբաղ կոմիտեի համար, համազգային շարժման համար եւ այդ ռեֆորմների իրականացնողների համար պետք չի համեմատել։ Այդ նույնն է, թե դու կանգնած ես պատվանդանի վրա եւ չընդունես պատվանդանդ։ Ուան չի, մի քիչ անաղուհացություն կա սրա մեջ։ Ծնողներիդ կարող ես չսիրել, բայց հրաժարվել ծնողներից եւ փնովել ծնողներիդ մի քիչ բան չի, մի քիչ համեստա պետք դնել այդ առումով եւ այդ ժամանակ դες ավելին ասեմ, իրենց գործերը ավելի առաջ կգնան, ավելի հաջողակ կլինեն, ավելի կարող են ռեֆորմներ անել։ Միշտ էր իրենք, չգիտեմ ինչու, այսպես շեշտադրում են դրել հինը մերժելու, հինը չընդունելու, հինը քննադատելու եւ այդ ամենը սկսելու 18-ից։ Եղբայր 18-ով բան ասում։ Լավ է կարը, շատ լավ է կարը։ Ժողովրդական է, բարձր լեգիտիմություն կա։ Բայց 18-ը ամենևին պետք չի ոչ համեմատել, ոչ հակադրել մեր շարժման այդ 90-ականների այն ծաներ, բայց արժանապատիվ տարիների հետ։ Չի կարելի, այդ մեթոդը սխալ է։ Եվ կգա իրանց դեմը։ Չի կարելի, այսպես։ 90-ականերին Հայաստանի Հանրապետության համար ինչպիսի ռազմավարություն էր մշակվել։ Այսօր օրինակ Փաշինյանը խոսում է իր մինչև 2050 թվականը ունեցած Հայաստանի վերափոխման ռազմական ռազմավարության տեսլականի մասին։ Ինչ կար այն ժամանակ, որովհետև Փաշինյանն ասում է աննախադեպ է սա, բառը կրկին դուք ասացիք, որ այսօր շատ է գործածվում, որովհետև նախորդ 30 տարվա ընթացքում մենք չենք ունեցել այնպիսի ռազմավարություն, որը որ հիմա է մշակված եւ դա կարծրացած փաստաթուղթ չէ եւ դա տեսլական է, նույնիսկ կարող ենք ասել երազանք, որը պետք է իրականացվի ու չի ասում, որ դե մենք ենք լինելու մինչեւ 2050 թվականը, բայց ասում են, որ հիմքեր ենք դնելու, որ այս ռազմավարությամբ առաջ շարժվենք։ Մեր հրճակագիրը 90 թվականի օգոստոսի 23-ի այն ռազմավարությունն է, այն ծրագիրը, որը ընդունվեց պարլամենտի կողմից, բոլոր կուսակցությունների կողմից։ Եվ 12 կետը, որոնք հրճակագրի մեջ կան, ամբողջապես պետության ռազմավարությունն են եւ տակտիկան են, ինչ պետք է արվեր առաջիկա 10-15 տարվա ընթացքում։ Այնտեղ սահմանազատված եւ հստակ գծված է բանկը, բանակը, ֆինանսը, ռազմավարությունը, հայ-թուրքական հարաբերությունները, մեր քաղաքացիների սփյուռքի հետ վերաբերմունքը, սովետական միության հետ մեր բաժանարը, ամեն ինչը։ Այսինքն ռազմավարությունը, որի մասին դուք ասում եք, պետք է լինի փաստաթուղթ, որը ընդունում է
խորհրդարանը կամ կառավարությունը եւ օրենքի ուժ է ստանում։ Կամի անել, ասել, որ պետք է ունենա 5 միլիոն բնակչություն եւ 7 միլիոն, չգիտեմ, սփյուռ, այդպիսի բաներ կարելի է ասել, բայց դա չի կարող լինել պետության հաստատում։ Իսկ համեմատել դրա այդ ամենույն մի համեմատեք, որտեղ պետության ռազմավարությունները, պետության ծրագրերը դրանք օրենք են։ Օրենք դարձու եւ այդ օրենքը քեզնից հետո էլ եթե դու չես լինում, իսկ ոչ մեկը հավերժ չի։ Այդ օրենքը օրենքի ուժով դառնում է ծրագիր հաջորդ եկող սերունդների համար։ Այդ մեկ, հաջորդը ով կարող էր ասել 30 տարի առաջ, թե դրանից 5 տարի հետո ինչ է լինելու։ Ով կարող էր ասել պատրիազմ լինելու է, պատրիազմը ավարտվելու է։ Ինչ է լինելու ԱՊՀ-ի հետ, ՀԱՊԿ ինչպես եղավ, հայ-թուրքական հարաբերությունները ինչ է լինելու, Ղարաբաղի հարցի լուծումը ինչ է լինելու։ Մենք այսօր այնքան ենք թաղված այսօրեական գործող չավարտված մարտահրավերների հետ, որ նստել եւ 50 տարվա հետոյի համար ծրագրեր գրել, ներող կգնեք մի քիչ այն չի։ Ես ասում եմ, որ այդ ժամանակ, եթե անգամ սա գրել ենք, սրա շուրջ կողքից աշխատանք ա գնացել, գործանելա պետք։ Ծրագիրը գրեք, հաստատեք, խոսեք, բայց չխոսել հայ-թուրքական հարաբերությունների մասին, անլուրջ է։ Չխոսել Ղարաբաղի խնդրի լուծման քո կոնցեպցիայի կոնկրետության մասին, անլուրջ է։ Չխոսել հստակ մեր տնտեսական զարգացումների ուղղության մասին, անլուրջ է։ Եվ քաղաքական դիրքորոշում չունենալ նախկինների հետ կապված, որովհետև մեր ժողովրդի մոտ այսօր այսպիսի դպարություն է, շատ լավ, եկանք, հաղթեցինք Սերժ Սարգսյանին եւ Ռոբերտ Քոչյան, լավ արինք, բայց ինչով շարունակվեց այդ, ինչով է մաքրվել այն հետևանքները, որոնք թողել են այդ երկու անունները, թողել են մեր երկրում քաղաքական, կուսակցական, տնտեսական արտաքին հարաբերությունների դաշտ։ Մենք մաքրել ենք այդ կամ ցանկություն կամ ակրելու, թե չէ։ Ես կարծում եմ, արդեն չի երև մեր ցանկությունը։ Այդ ցանկությունը լիներ, մեր քաղ մանտակյանները արդարացված կլինեին, Ռոբերտ Քոչյան իր տեղում կլիներ, մի հատ հոդված կլիներ, մի հատ դատական վճիր կլիներ, մի հատ դատա իրավական համակարգ փոփոխությունը ենթարկված կլիներ։ Ես հիմա նայում եմ, ստացվում է ցանկությունը վերացել է, թե հանգամանքների վերելումը մենք չենք տեսնում արդյունքով։ Եթե այս ցանկությունը ունեմ, ասում եմ, եթե սրտում տեղ լինի, թավը յուղ կլինի։ Սրտում չեր է որտեղ կա, որովհետև դատաները, այսօրվա դատաները տորպեդահարում են բոլոր մնացած բնակավարների գործընթացները, բոլոր։ Հիշում եք, ասենք, Սասուն Խաչատրյանի ակտիվությունը հեղափոխությունից հետո էր նշանակվեց։ Վանեցյանի հետ այն ժամանակ շաբաթը մեկ ասուլիս էին անում, ժուրնալիստները հարցեր էին տալիս, ենք փաստեր էին ներկայացնում, ասում էին, տեսեք, այսա ինչա լինելու։ Հիմա ոչ այդ կողմից է դատարան գործ գնում, ոչ քննիչներն են կարգին աշխատում հետաքննությունը, ոչ դատախոսությունն է կարգին աշխատում, որովհետև գիտեն, որ գործը հասնի դատարան, ջրվելու է, ինչպես հաճախ լինում է, եւ արդյունքում ստացվում է այդ արագ անցման արդարադատությունը չանելու պատճառով, իսկ դա անցման արդարադատությունը արագություն սիրող process է, որովհետև դա ասում է դու ժամանակ չունես, արագ եզարի խնդիրը լուծենք, մենք շոուլի եւ մի քիչ մտնենք ուղիղ ճանապարհ, որից հետո կողքի խնդիրները լուծելով իրենք կորցրեցին ժամանակը, ձախողեցին անցումային արդարադատության շանս կորցրեցին, այսինքն իմաստը շանս կորցրեցին, որտեւ անցումային արդարադատություն, եթե հիմա էլ սկսեն, շատ է ուշացած։ Անցումային արդարադատության խնդիրը գիտեք որն է, մենք ունենք 5 հատ հանցագործ եւ 100 հանցագործուն էլ հնուց, այս 5 հանցագործը, որը հիմա կատարվում է նորմալ ռեժիմով գնում է, բայց եթե մենք ունենք հնից մնացած 100 հատ հանցագործություն անուններով եւ փաստերով ու հեշտ հիմնավորվող, դրանց այդ բեռից արագ դիտա մաքրվեիր, արագացված տեմպերով որոշումներ կայացնեիր, որ արդարադատության համակարգը զգար, որ ինքը արդեն հեշտ կարա աշխատի, արագ գնա։ Հիմա մենք այդ տեմպը կորցրել ենք այս դատավորներով, իսկ առավել եւս ավելի վատ երևույթ, որ վատ դատավորներով, վարկաբեկված փչացած մարդկանցով դու առաջընթաց ես գնում, նրանց ճանապարհից բացում բարգավաճել, կորավ հույսը, հավատը եւ սկսում ես մտածել, որ ինքը չի ուզում այդ գործը անի։ Արած լիներ, երկու տարի, որ իրանք գիտեն, որ
իրենց չորը չենք ուզում, ուզում ենք իրենց հաջողությունը։ Սահմանադրական դատանի հարցը 2 տարի առաջ լուծված, բրցած։ Դե, պարոն Մանուկյան, մենք հիշում ենք, որ դեռ ռեսուրսն իշտակում դեռ չգիտենք ու ուրախ։ Դատարանների շրջափակման օրը վստահեմ դուք էլ կհիշեք, երբ Փաշինյանը հայտարարում էր, որ այն դատավորները պետք է հրաժարական տան, որոնց վարույթում եղել են գործեր, ու այդ գործերը մարդու իրավունքների եվրոպական դատարանում ընդդեմ Հայաստանի որոշումներ են կայացվել, բայց այսօր Սահմանադրական դատանի դատավոր են ընտրում մի դատավորի, ում վարույթում գտնված 13 գործ մարդու իրավունքների եվրոպական դատարանում որոշում է կայացվել ընդդեմ Հայաստանի։ Սա ուղղակի անհասկանալի է։ Այդ մարդ համաձայնությունը տվել, նպաստել է լրատվամիջոց փակելու։ Անդրում են ժամանակվա լրատվամիջոց ամեկ պլյուսը քչերի մեջ էր, այսպես այն ժամանակ չկար 20-30 հատ լրատվամիջոց տարբեր ինտերնետային հեռուստականալներ, այն ժամանակ 1-2-ն էր, եւ այդ 1-2-ը փակվեց, ազատ խոսքի հիմնական ամբիոններ էր, դեր փակվել, եւ այսօր այդ մարդիկ միաձայն քվեարկում են, այդ միաձայն քվեարկությունից վատ բան, երբ որ ժողովրդավար ուժը, որը գիտի իրականությունը եւ այդ փակ գաղտնի քվեարկության միաձայնքում մենակ հանրապետականները կարա ինձ ընդման անային, դա տխրեցնող է, շատ տխուր է, որ ես կարծում էի, հույս ունեի, որ խորհրդանը, եթե պահի իր մանը ձիգ տեսակը, ոչ միակարծիկ տեսակը, խնդիրներ կա, կարող է կառավարությունից սխալ գալիս, դատարանից սխալ գալիս, իրանք հակակշիռների մեխանիզմի հիման վրա կարողանան ինչ-որ հարցեր կարգավորել։ Իրանք ասում են ներսում են դա անում, բայց առաջին դեպքում առաջին ներսում, այս առաջին դեպքում շատ լավ համընդհանուր։ Քեֆս եկա, որ եթե Վահրամ, հա, ցան ինչեր են առաջինին նոր մերժից, շատ լավ էլ աշխատել։ Մարդիկ լսեցին հասարակական կարծիքը, հանրային կարծիքը, սոցիալական ոլորտի ազդեցությունները գնահատեցին, չափեցին եւ համարցակ գնացին, ասին ախպեր ջան, դուստե գործ չունես անել, նայլ հրաժարական, բայց նույն այս մեկի հետ էր կապված, ավելին, այս մեկը ավելի ամբիցիոզ էր։ Կամ հիմա ուրիշ տեղ գնամ, փնփնթալ հանկարծ չլինի, էլի։ Ասենք 6 ամիս առաջ ասում էին կա մի քանի դատավոր եւ մի քանի համանդրական դատանի անդամ։ Հասա հակասություն էր եւ հակասությունն է, որը կար համնարարության մեջ։ Այսինքն մարդիկ գորը ուրիշ կերպ են ընտրել, մարդիկ ուրիշ կերպ, մարդիկ ունեն ուրիշ լիազորություններ, ուրիշ լիազոր։ Հիմա նույնն է։ Ինչ մոռացաք, որ կեսը դատավոր են, կեսը, այսինքն դարձավ լեգիտիմ, դարձավ օրինակա։ Փաստորեն այդպես է դուրս գալիս։ Այդ նույն բանը մնաց, այդ կիքսը դեռ մնացել է համնարարական դատան։ Եվ երկրորդ, եթե խոսում են, որ չեն ազդելու դատարանների վրա, չեն ազդելու, ախր իսկ կարելի է դատաների վրա ազդել այնպես, որ իրենք անկախ աշխատեն, որ ուրիշ կողմի ճնշումների չեն թարգ։ Բայց դա հնարավոր է, պարոն Մանուկյան։ Իհարկե, ուշադիր խորհրդանի վրա ազդելու ձև, օրինակ, դեր կարծիքով ոստիկանները պահապանն են եւ աշխատավարձ ագնում բյուջեին, դա այդ ճնշումը խորհրդանի վրա, թե նրա անկախությունը կա։ Ինչ գործ ունի ոստիկանը, ասենք, կանգնածը խորհրդանի դիմաց դրան, ինքն է ներսում դուրս, այդ ստացմագործարի ճնշումը ինքը ապահովում է, կառավարությունը ապահովում է, խորհրդանի հանգիստ աշխատանքը անվնաս, անխափան աշխատանքը, նույն ձևի իշխանությունը պետք է ապահովի դատարանի անխափան արդար աշխատանքը։ Մենք ու չենք ասում գնա Աննային կանչի, ասի Աննա ջան, այսպես Աննային ընդամենը պի ասի, դու ապահովագրված ես քո որոշումների մեջ, հանգիստ դու քո արդար վճիռ կայացրու քո գործի մեջ, բայց գործ արա, որովհետև 2 տարի դատ գնա եւ 2 տարի դեռ որևէ մեկը չհասնի դատական վճռի ընթերցման, ես իրավունք ունեմ կասկածելու, ոնց որ թե շատ չեն ուզում։ Ասենք Քոչարյանը ազատության մեջ հայտնում եւ դատախազության բողոքը առային, որ ինքը ազատության մեջ է, 3 ամիս չի քննարկում։ Խի, ոնց։ Ստեղ կա միջամտելու խնդիր, որ ի՞նչ է կատարում այս երկրում։ Դատական համակարգ, դու ես կան մեծ պետական, ազգային, միջազգային հնչեղության գործը, չես ուզում քննես։ Վերջին հաշվով ժողովուրդը սպասում է, չէ՞, վերջին հաշվով համակարգը, բոլորը, լրատվամիջոցները սպասում են, ի՞նչ է լավ այս գործը։ Մամուլի գործը լավ, 2.5 տարի է հասարակությունը գիտի, որ այսպեսի բանն ա եղել, այդ մարդուն կամ արդարացրեք, ասեք մենք սխալ ենք արել, կամ հոդվածը դրեք կարդացեք, որ առաջ գնա այս բանը, այդ գործը լրվել է, ճայի չէ։ Բանական հնարավոր է, որ այս քաղաքական գործերը եւս ուղղակի քաղաքական շահարկումների նպատակով են օգտագործվել, հանրության տրամադրությունները պահելու նպատակով են օգտագործվել։ Որի՞ց։ Էմոցիոնալ դաշտում պահեն մարդկանց։
իվենասիրենց դրանք ցավոտ հարցեր են մարտի 1-ի գործը ցավոտ գործ է հասարակության համար ու այդ հարցի հետ կապված եթե անգամ որևէ դրական բան է ասվում նշվում է որ մարտի 1-ը լիովին բացահայտված է այս գործում առաջ ենք գնում դա հանրության մոտ տրամադրություն է ստեղծում որ այս իշխանությունները երևի թե միակ իշխանություններն են որ պատրաստ են բացահայտելու այս գործը միգուցե ի սկզբանե հենց այդ նպատակով է այս գործը այսքան Խոսվել սրա մասին, այսքան շատ է օգտագործվել։ Այսինքն միշտ իշխանություններից ուզում են արդարություն։ Ամենաշատը սա են ուզում, որ իրենք ապահովեն։ Թեկուզ այդ ակնկալիք ունենալով այս իշխանություններից, իշխանությունները հասկացել են դա, որ հենց այն ակնկալիքն է, որը ունի հասարակությունը իրենից։ Բայց եթե 2.5 տարի, 2 տարի այդ դաշտում ոչինչ չի արվում, ինքը ասում է սուտասաներ էս ասողը։ Այս խոստումներ տվող եւ որ ես իրան գնացի, քվյարկեցի, քայլեցի, օգուտ տվեցի, ինքը ինձ գցելա, քաշելա, խփելա։ Չի արել են ինչ որ ասելա։ Հիմա դա հասարակության հիասթափության տանումա թե չէ։ Հիասթափության գնալը հասարակության կողմից եւ երես թեքելը չի բերում արդյոք իշխանությունների ռեյտինգին, ռեյտինգի անկմանը։ Ռեյտինգի անկում արդյոք չի բերում հավանականության մեծացմանը, որ այս իշխանությունը արդեն կամած-կամած կորցնում է իր իշխանությունը։ Այսինքն իմ անհանգստությունը հետեւյալն է, եթե կա լեգիտիմ իշխանություն, իսկ դա փաստ է, Լեգիտիմ իշխանությունը այդ իշխանությունը պետք է օգտագործի հանուն արդարության, որպեսզի ժողովրդը ասի հալալա, որ եկել են, հալալա, որ գործ են արել, ուրեմն ես ճիշտ եմ ուրիմ քվյաթերթիկը ուղարկել եմ, տվել եմ իմ քայլին։ Ես էլի կգնամ իրան, որտեղ ինքը խոսքիտներ տղամարդ է։ Այս ընտրված մեր դեպուտատները լավ պայծն իրան։ Դա է ժողովրդավարության սկզբունքը։ Դու ինձ, ես քեզ, ես քեզ ձայն եմ տվել, դու իմ հույսերը արդարացրել ես, ես քեզ նորից եմ ձայն տալ։ Բայց եթե ձայն եք տվելու չես արդարացնում եւ դու քեզ թույլ ես տվում, դու դառնում ես սովորական վարչապետ, սովորական դեպուտատ, այլ ոչ այն հեղափոխական, այն ոչ այն տրամադրվածը, ոչ այն հույսբերողը, ներող կլնես, արդեն ես կարող ասեմ փնտրել ուրիշ թե գնացում, ուրիշ մարդ, բայց ես նաեւ կապրեմ հիասթափություն, որովհետեւ եթե Սերժին ձայն չէի տվել, Սերժը վատ էր աշխատում, ես ինձ բան չէի զգում։ Ես ձայնս տվել եմ Ռաֆին, տվել եմ Դեմիրճյանին, ընտրվել է Սերժը, ընտրվել է Ռուբը։ Ես Պահանջարկությունը չէր զգացվում, այո, պահանջ, ես իրանից իրավունք չունեմ պահանջելու, էի, ինքը կեղծա ընտրվել։ Բայց հիմա այս դեպքում ես այս իշխանությունը ընտրվելա ժողովրդի ձայնով, ժողովուրդը իրավունք ունի ասել, դու իմ ասածը պիտի անես, իմ ասածը չէ, քո ասածը դու պիտի անես, արա այն ինչ ասել ես, որովհետև ես քեզ դրա համար ձայն եմ տվել, եւ չի կեղծվել այդ ձայնը։ Եվ այս ինքնասիրահարվածությունը, այս ինքնահավանությունը, այս մեծ ամտությունը, այս իրենցից սկսվելը, որ դրանից առաջ կյանք չի եղել կամ չգիտեմ հասարակական քաղաքական բաներ չի եղել եւ միայն անհաջողություններ են, սա մի քիչ բան ուսեր բարձրացնում է, այս ո՞նց այդպես է, բայց չէ՞ որ այդպես չի։ Այսինքն հասարակության նկատմամբ հաշվետվողականությունը մեջտապես պետք է լինի ցանկացած իշխանության թիվ 1 գործը։ Գնա ժողովրդին ասա, խնդիրներ ունես։ Իհարկե կարաս ունես, մի քիչ ասա։ Բայց մենակ բանով չի, մի քիչ ցուցադրականով, չգիտեմ, խնդիրների նկատմամբ համարցակ պետք է նայել։ Հենց համարցակությունը չերիքեց խնդիրների նայել, ուրեմն դու իշխանություն չես։ Այսօրվա անդիմությունը թիրախավորված ներկայացնում է այդ խնդիրը օբյեկտիվորեն ներկայացնում է այդ խնդիրը գիտեմ ու մասն ենք խոսում այդ աբիժանիկները այդ խրովածները այդ դատական բաներին սпасողները նանք ինչ ընդդիմություն վանեցյանն ինչ ընդդիմություն եղբայր վանեցյանի պագոններ իմա փոկելա պետք իրան ասել դու իրավունք չունես դու կագեբեի փաստաթղթեր ես ցանոթացի դու ինչ իրավունք ունես խոսել ընդդիմություն բառը օգտագործ եւ մնացածները նույնպես Նրանք ում պատճառով մենք հասել ենք այս օրի, հանկարծ իրանք ընդդիմություն է։ Ընդդիմություն կարա լինի Արամ Մանուկյանը, կոնգրեսը, ժառանգությունը, հանրապետությունը, որոնք 20 տարի պայքարել են նախորդ իշխանությունների դեմ։ Այսինքն նրանք, ովքեր պայքարել են այդ ճարիքի դեմ, նրանք իրավունք ունեն ասել՝ ես եմ ընդդիմությունը։ Եվ անազգիվ մարդը, գողացած մարդը, պաշտոնը փչացրած մարդը, պաշտոնը օգտագործած մարդը, ի՞նչ ընդդիմություն։ Այսինքն այդ բառն էլ են ուզում փչացնել, ընդդիմություն բառն էլ են ուզում փչացնել։ Ընդդիմությունը պետք է լինի ազնիվ, անկաշար, պայքարած, հասարակ ժողովրդի կողքին կանգնած մարդի, ոչ թե մի օր։ Որ գնես մի օր ամբիոնը դնում ասում ես, վարկերը չկա, հարկերը չկա, այսինչ իշխանությունա թողեք գնացեք, դուր է իր, ոչ թե այդ անընդհատ այդ իշխանության կերակրամանից օգտվում է իր։
Այսինքն 20 տարի օգտվել ես կերակրամանից, հենց քեզ տշեցին դու դառնալ ընդդիմություն, հլարի պատասխան տուր։ Այդ ո՞նց ա եղել։ Եվ բոլոր այն մեղքերը, որոնք իրեն ժամանակ եղել, հիմա մեղադրում են այս իշխանությունը այդ մեղքերի համար։ Անդրում շատ սխալ բաներով էլ մեղադրում են։ Նիկոլ Փաշինյանն այսօր մեղադրողներ է դաշտի, անգամ չեն ճոկում, որոնք են կարևոր մեղադրելիք կետերը։ Այ հենց որ մենք սկսենք, իսկ մենք կամած սկսում ենք այդ մեղադրանքներ, այն ժամանակ կտեսնեք, որոնք են մեղադրելու իսկական թիրախները։ Ամփոփենք Ծառայությանին։ Հայ թուրքական հարաբերություններ, իշխանություն, ասեք։ Եվ ոչ թե այսինքն կոպի դիվանագիտական սխալ թույլ տալ, իբր միանալ Կիպրոս, Հունաստան, Հայաստան, Արևելք Դաշինքին հակաթուրքական կորքու ինչ գործնա։ Դու եթե լինեիր մենակ եւ ոչ առանց այն դրոշի, որը մեր սահմանի վրա կանգնած է, Թուրքիայի դեմ վիզը դիանեիր, քեզ ով ասել վիզը վարա երկրին, որը ՆԱՏՕ-ի անդամ է, այն որ ինքը իր պրոբլեմները լուծում է Ֆրանսիայի հետ, Գերմանիայի հետ, Ամերիկայի հետ, ի՞նչ վիզովների մասին է խոսքը, ի՞նչ սևերի մասին է խոսքը։ Արայք Հարությունյանը նախբանի Ղարաբաղի նախագահը, այնպեսի տարական սխալներ են անում, որտեղ խելառումը, որ ես կուզեի լինեմ Հայաստանի իշխանությունների տեղակալը, եթե մեր հարցը էլեմենտար բան, բոլոր քաղաքական գործիչներին, բոլոր նախարարներին, բոլոր դեպուտատներին ուշադիր լսեք, Ղարաբաղի հարց ինքնորոշման խնդիրը, եւ Ղարաբաղ ինքնորոշվել է իր սեպտեմբերի 2-ի հանրաքվեով, Ղարաբաղի հարցի լուծման միակ ճանապարհը Ղարաբաղի ինքնորոշման խնդիրն է, եւ Ղարաբաղը Հայաստանի մաս չպետք է լինի, Ղարաբաղը Հայաստանին չպետք է ընդունի որպես շեֆ, որպես, չգիտեմ, մայր հայրենիք։ Լուծումը դիվանագիտական իրավական լուծումը, հետևյալն է. Ղարաբաղի ժողովուրդը իր ինքնորոշման խնդիրն է լուծում։ Այս հասարակ էլեմենտար բանը չհասկացավ Ռոբերտ Քոչարյանը։ Խառնեց այս ամբողջ ծրագիրը։ Եվ հիմա էլ շատերը չեն հասկանում, այստեղ էլ չեն հասկանում, Ղարաբաղում էլ չեն հասկանում։ Էլեմենտար դասագրքային բաներով պիտի կարդան կամ խելոք մարկած լսեն, որ հասկանան Ղարաբաղի հարցի լուծման միակ ճանապարհը 88-ից մինչև հիմա 2020 թիվը մեկն է. Ղարաբաղի ժողովրդի կամքը։ Եվ այդ կամքը արտահայտվել է իր պարլամենտով, իր պրեզիդենտի ընտրություններով, իր հանրաքվեով։ Եվ ոչ մեկ իրավունք չունեք։ Ուզում ես պրեզիդենտ եղի, ով ուզում ես եղի։ Ամփոփենք, հանրահավաքներ ամեն դեպքում կլինեն։ Կլինեն մեծամասշտաբ դրանք եւ որևէ բան կփոխեն։ Հանրահավաքները եւ աբիժնիկների հանրահավաքները չեն կարող լուրջ լինել։ Հանրահավաքը ուրիշ բան է, հանրահավաք ազատ մարդու կամքով արտահայտվող, երբ որ մարդիկ հավաքվում են, գորսից հասնում են այստեղ, փող են ծախսում, գիշերը կարող են մնալ եւ ասելիք ունեն։ Ինչն է այդ հանրահավաքի բանը, որը եւ այսօր ինչ են ուզում, որ Արայիկը սալներ դասագրքերան, դա է հանրահավաք, թե կորոնավիրուսի թվերը շատ է մեր մոտ, ու որն է իրանց ասելիքը, թող կանգնեն այդ քաղաքական ուժերը, լրջագույն, մի քիչ գրագետ, ձևակերպված, հուդաբաշխ խելոք մարդկանցով, ասեն մեր հարաբերությունները ինչպես պետք է լինի, բայց ոչ քծնանքով Ռուսաստանի հետ, Եվրոմիության հետ, Իրանի հետ, Թուրքիայի հետ, Ղարաբաղի հարցի լուծումը եւ մեր դիվանագիտական կոնցեպցիան, ուր են գնում։ Եվ ներսի մեր ներքին հարաբերությունները, մենք ներսում ինչքան չեն լուծում մեր խնդիրները, մենք այնքան դառնանք խոցելի դրսից։ Դու լուծեք խնդիրները։ Խնդիրները ասում են մեզ լուծեք, մեզ մի քցեք գզրոց, որտեւ եթե քցրեցի գզրոց, ես դառնալու եմ ձեզ համար պրոբլեմ։ Մենք գտնում ենք այսպես ոչ շատ հաճելի անցումային փուլում, հարկավոր է ձգել կարգի բերել բոլոր օղակները, չէ՞, ուրեմն դժվար կլինի։ Այսպես դժվար կլինի իշխանությունների համար, բայց լավ կլինի, ամփոփենք։ Այդ ամենևին չի ցավացնի, որ իշխանությունների համար դժվար կլինի, հեչել չլինի, բայց երկրի համար դժվար չլինի։ Իսկ այսօր իրանք են ղեկին, եւ իրենց սխալները կարող են ճակատագրական լինել ոչ թե իրենց համար, մի վատ բան էլ կա այստեղ, որ իրենք կոռուպցիա մեջ թաղված չեն, իրենց համար իշխանությունը ուտելու միջոց չի, փողի միջոց չի, իրենց համար մի քիչ իշխանության գալը, գնալը դառնում է թեթև բան, սա շատ լավ է, բայց պատասխանատվությունը, որ դու պիտի մնաս այդ գործին եւ ես ասած խնդիրները լուծես, դա է կարևորը։
մի հատ ֆենոմեն է, ոչ լավ ֆենոմեն։ Ասենք Սերժի ժամանակ ամեն նախար կարճած էր ամեն դա իր աթորից, որտեղ դա իր սնուցման բանն էր, հա։ Ես միշտ ասում եմ, իրաց հարյան շրջանառությունը աթորի ոտքով է գնում, ավելի մեծ շրջանառությունը երակներով անցնում։ Այսօրվա դեպուտատներն ու նախարները չունեն այդ բանը, որ աթորը իրաց պետք է։ Դա մալ կարող է հանկարծ մի օր ասեմ, ես գնում եմ մեր տուն, այլ չեմ ուզում հայ-թուրքական հարաբերություններ կարգավորել, չեմ ուզում։ Հետո բակ ասենք, բա երկիր է։ Շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալ եմ, լավ եք։ Զրուցակիցս ՀԱԿ փոխնախագահ Արամ Մանուկյանն էր, այսքանը կհանդիպենք։